մեր շարունակում ենք այսօրվա մեր թողարկումը։ Հիշեցնեմ, որ մենք ընդմիջումից առաջ ձեզ պատմում ենք այն գյուղի մասին, ուր գտնվում ենք, իսկ գյուղը երկար հարուն ունի, ու նաև հակիրճ պատմությունն էլ հիմա կասեմ, Շահումյանի թռչնաֆաբրիկա, գյուղը այսպես է կոչվում, որովհետև այո, հիսնականներին կառուցված ֆաբրիկան, որ այստեղից էլ երևում է ավերակները, փլուզվեց, գնաց խորհրդային կայսության փլատակների մեջ մնաց, բայց գյուղի անունը դեռևս հենց այդպես էլ գրվում է, պատկերացնում եք, չէ՞, երեխան գնում է, ասենք, դպրոցն ավարտելուց հետո Երևան ընդունվելու, ասում են, դու որտեղ ես ապրում, ասում են, Շահումյանի թռչնաֆաբրիկայում, շլավ չի։ Մի քանիսի հարցրել եմ, բոլորն էլ կողմ են իհարկե անվանափոխության ու տարբերակներ քննարկվում են, ես չգիտեմ գյուղացիները ինչ որ իրենց տարբերակ ունեն թե ոչ, բայց գիտեմ, որ դիմել են այդ հարցով ու որոշ քննարկումներից հետո պետական պատասխանը, այսպես ասեմ, մի քանի տարբերակ են առաջադրել, մեկը բանավան, լավ անուն չէ հաստատ, բանվորական անվան, չէր բռնում գյուղի հետ, մյուսը թռչունք, մյուսը թռչնոց, այս երկու տարբերակը իմ կարծիքով գոնե վատը չեն, որովհետև եթե վերջո այս ամենը կառուցվել է թռչնաֆաբրիկայի հիմքի վրա, այդ թռչունը նաև պատմականորեն պիտի մնա, ու եթե ես օրինակ հավիարկելու լինեի, թռչնոցը վատ տարբերակ չէր, մանավանդ գիտենք, որ թռչնոցը հենց միայն թռչուններին չի վերաբերում, առասրակ մանկանց երեխաներին նույն թռչնոց բույն, օրինակ ճեմարանները, ուսումնական հաստատությունները եղել են, այնպես որ վատ տարբերակ չէ։ Գյուղում մի քանի հոգու հետ հանդիպել ենք, շարունակում ենք շրջել, ծանոթանալ գյուղի ու գյուղացիների հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այդ ուշադիր նայում եք, լսում եք ինչ էի ասում։ Ոչինչ։ Օրինակ մի բան հարցնեմ, էլի ձեզ, կարելի է։ Կամ կարելի է գալ ներսում հարցնել։ Մտենք ներս։ Այ ձեր գյուղի անունը պիտի փոխել, չէ՞։ Այսինքն ինչ են դնելու։ Ես չեմ ասում ինչ են դնելու, բայց չեմ էլի թարշն։ Հա, թռչնաֆաբրիկա։ Հա, դե գիտեք ինչ կա, այն ժամանակ որ ֆաբրիկա գործում ուներ։ Դրա համար թռչունը մի ավելի լավ կներ է թռչնաբուծականը նորից վերակառուցեի։ Ես դեմ չեմ, բայց հիմա գյուղի անունը պես չի կարա էլի մնա։ Դե մի ոչ ոնց գտնում են վերադասը, թողնեցե դնեն անունով չի որոշում ամեն ինչը։ Օրինակ այդ թռչնոց, որ առաջարկել են, վատը չէ։ Լավ, հլը գնանք տեսնենք էս Չերմոցում իշկայի թռչուններից ինչ եք պահում։ Թռչունների թռչուն ունենք, հիմա թռչունը վերջացել ենք։ Բարև ձեզ։ Երեխեք, այդ ձեր գյուղի անունը ձեր դուրը գալիս է։ Չէ։ Չէ, չէ, հաստատ էլի։ Գնա Երևան, ասում, որտեղ ես ապրում, ֆաբրիկայում, ոնց կլինի էլի, ախր այդպես չի, չէ՞, մի հատ սիրուն անուն չէ՞ դրվի։ Հա, անպայման։ Տարբերակներ լսել ես դու։ Տարբերակներ չեմ լսել, որ անկեղծ տարբերակ էլ չունեմ, բայց որ փոխվի շատ լավ կլինի։ Օրինակ ես լսեցի թռչնոց կամ թռչունք։ Գեղեցիկ են հնչում ամեն դեպքում։ Հա, բայց ավելի գեղեցիկ անուններ կան իմ կարծիքով։ Դե օրինակ, այդքան հերոսներ ունենք Արցախյան պատերազմից կամ ապրիլյան քարորիայից թեկուզ, եւ ինչ որ մեկի անվամ կարան կոչեն։ Տարբերակ է, որովհետեւ մեր հերոսների անունները նաեւ տեղանուններով է հավերժանում, օրինակ Հարևան գյուղը կամ հենց այս ֆաբրիկան Ստեփան Շահումյանի անունով է կոչվել, հիմա Շահումյանի լավատի մասին այս պահին չէ, որ պիտի խոսենք, գյուղեր էլ ունենք, ասենք, մարդկանց անուններով են կոչվում, ովքեր օրինակ առաջին հանրապետության օրոք գնդակարվել են որպես հայրենիքի դավաճան, նման բաներ, օրինակ Աթարբեկյան, Աթարբեկյանը, ամենա լոճիկ, իրանով էլ կոչեցին, ուժեղ մարդ էր, չէ՞, իհարկե, ասում է հա է, հայեր, բա ինչ, հայեր, ստեղ եք մտել, եթե դուք հիշեցիք Գևորգ Աթարբեկյանին, հիշեք, որ Չեկայի առաջին բռնաճնշումները Հայաստանում հենց այդ ճիվաղի ձեռքով են արվել, չմոռանաք, ան, եկանք մտանք, Ջերմոցը, տիկի ձեր անունը, Նորա, Նորա, Շատ օր եք ոնց որ տանը ապրում։ Տանը ունեմ 7 շունչ։ Բարև ձեզ։ 7, այս է ամուսինս, այ ամուսինս։ Դե շեֆը ինքն է։ Ո՞վ է շեֆը։ Ինքն է։ Բարև ձեզ, հարգանքներ։ Ձեր անունը Կարապետ։ Պարոն Կարապետ, կներեք, որ առանց թույլտվության մտել ենք, ոչինչ, չէ՞։ Իրանք ունեք։ Մենք հայ ենք, բոլորս էլ իրանք ունենք գնալու ամենտեղ։ Մեր Հայաստանում։
Որովհետև մեր երկրում ենք, մեզ վստահ են գսկում մեր քայլերն են, վստահ են ու հեռուստադիտողը երևի գիտի, երևի 100-ից մեկը կլինի, որ դուրը փակի, ասի չէ, մի մտեք, ինքն չի կարելի։ Հայ ազգը միշտ հյուրասեր ա եղել։ Հիմա համեցեք գնա, վերջացրեք համեցեք գնա, մի հատ հյուրասիրենք։ Ինչ պիտի հյուրասիրենք։ Ինչ կցանկանաք, մեկից բռնածած խաղողից, այ ինչ որ ունենք։ Ոնց եմ սիրում այս պահերը, ոչ թե հյուրասիրվելու, որ մարդիկ ի սրտե ասում են, ինչ որ ունենք հյուրասիրում։ Իհարկե, իհարկե։ Տան դուր միշտ բացա բոլորի համար։ Հա, ես հարց էի տալիս ձեր կնոջը, թե ովքեր եք այստեղ ապրում ու դուք մտակ, որ դուք ձեր ամուսինը։ Տղասը, ունեմ 3 երեխա, 2 ամուսնացած են, աղջիկները, մի տղա ունեմ, 3 հատ թորնեիկ։ Մեծ թորնիկս Երևանում սովորում է 2-րդ կուրսում է, ես որ նոր խոսեցի այդ աղջիկ այդ նաև 10-րդ դասարանում է, փոքրը տղասը 7-րդ դասարանում։ 7 հոգի ենք ընտանիքում։ 7-ը շունչ։ 7-ը լավ թիվ է։ Շնորհակալություն, աշխատող, արարող, ստեղծող մարդկանց հետ հանդիպել, զրուցելը միշտ է լավ է, միշտ է հետաքրքիր է։ Սա երրորդ բերքն ենք ստանում ջերմոցից մենք։ Գարնանը այն ժամանակ դրել են կաղամբ, կաղամբը շատ շուտ, փետրվար մարտ ամսին վերջացրեցինք։ Ձմռանը սրան տակացնում է անպայման, հա, ջերմոցում, գազով, հոսանքով, դե մուծում ենք անում, այլ ամեն ինչ, ամեն ինչ, ձրի բան չկա, չէ, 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 ձրի լինում է միայն գյուղերում մեր աթարը, էդ էլ ունենք, էդ բապիտի ունենանք, բավոց։ Ասեք Շահումյանի թռչնաֆաբրիկա գյուղում այսքան շրջեցիք, բա մի Շահումյանի թռչնաֆաբրիկեցի, ճիշտ եմ ասում, տենց են ասում գյուղացիներին, Շահումյանի թռչնաֆաբրիկեցի չկա, որ թռչուն է պահում, եկել ենք ձեր առնը կներեք։ Համիկ։ Համիկ։ Համիկը ունի փոքրիկ թռչնաֆերմա, չնայած երևի այդքան փոքրիկ, նորմալ է։ Նորմալ է։ Չէ, դե եթե ասում ենք այն խորհրդային տարիների հասկան է, դա համապ հին մասնագիտություն է ձեզ համար սա։ Դե մի ես մի 20 տարի ֆաբրիկան եմ աշխատել, հիմա էլ ասենք մասնավոր տունը։ Հիմա կարելի է ինչ-որ բան տեսնել, թե… Կարելի է տեսնել, բայց թռչունը կկոտորի իրան։ Կարող է մեր օպերատորներից մեկը թաքուն նկարի, կկոտորին որն է, այսինքն… Դե թռչուն ասենք, որ առողջ է, ինքը շատ բան է, էլի, վայրենի է։ Հա, ահա։ Այստեղ ածաններն են։ Հա, ասենք ածանով սիրուն սորտեր է, էլի։ Որը արդեն նաև վաճարքի են, հա։ Հա, այո, համ վաճարքի։ Այսինքն վստահորեն հեռուստադիտողին ասենք, որ եթե ուզում եք ածան հապ, եկեք ածան, հա, կարելի է։ Եկեք Շահումյանի թռչնա ֆաբրիկա գյուղը, մտնենք ներս։ Հա, գնացի կարագա։ Հա, սրանք ուր ասենք, այս չատեր են։ Հա, սրանք են ածանները։ Հա, սրանք թանկանոց թռչունները։ Այն էլ պարոն Ակլորը, հա։ Թանկանոց, այսինքն սրանք… Դա կոչվում է բրամա սորտ։ Բրամա, սրան մի հատը ինչ արժի օրինակ, հիմա որ վաճառեք։ Ասենք սիպտակ հավերը, սևերը, մեծերը, 8-10 հազարի կարգի։ Ահա։ Էս էլ ես Զաքերն եմ։ Լավ, դուրս գանք։ Ու նաև ասում են, որ հավերի մոտ օտար մարդիկ պիտի շատ չմնան, որովհետև կարող է ատամայից վարակ հիվանդություն, չէ՞։ Դե դի կաոթային կամ մարդու հետ է գալիս։ Դե ընդհանրապես չի թույլատրվում։ Ասենք կողմնակի մարդկանց։ Մենք ստերիլ ենք։ Չէ, դա ասենք, դե ասենք ձերը մի քիչ, ասենք ընդհանրապես որ անասունի հետ գործունի թռչունի հետ մենք չենք թողում անաստագում։ Հասկացա, որովհետև մի, ինչպես ասում են, պստիկա, անմշմարելի եւ անպատասխանելի ասեմ, բայց եթե կարողանաս ստացի, որ լրի գոմը թափես։ Այս մենք ճանջատեցինք։ Չէ, դա մեխանիկան, ավտոմատան։ Անթատ օթափողն է, որովհետեւ այնուամենայնիվ լավ է, որ հեռուստադիտողը այս հոտը չի առնում, ծանր հոտ է, էլի, այնպես թե դուք արդեն սովորել եք։ Դե մենք սովորել ենք, մեր գործն է դա։ Դե ես ասենք այն խոզի համար, բանի համար մի քիչ մաքուր է, նորմալ է։ Մի անգամ մի խոզապահել ասում էր, դե սրա հոտը ոչինչ, այն որ գնում ես դրսնա ֆերմա, սրա սիպտակը որ կային մորթման, որ ասում էր մորթմանը, այն է անտանելի է նրա հոտը։ Դուք որտեղից եք եկել այս գյուղ։ Մենք բնիկ Աբարանցի ենք։ Հա,
Բնի գաբանացի 47 տարին պապս եկել առաջինը։ Ուտենց մինչև երևի ֆերման բացվել է։ Չէ, ներքևի մասերը լավ, ֆերմաները լավ, 5-6 կոմ տշնաֆաբրիկան։ Ուհ։ Մետա 47-ից մենք ապրում ենք ստեղ։ Ապրանի որ գյուղից։ Մելիք գյուղ։ Մելիք գյուղից եք եկել։ Լավ։ Ստեղ լավ ծուրտ է արմատած Մելիք գյուղի, չէ՞։ Հա։ Ասում եմ, մենք ասում ենք այսպես, դուք հասկացեք բնականաբար այնպես։ Շնորհակալություն, լավ եղեք, հաջողություններ եմ մաղթում։ Շամյանի թրշնաֆաբրիկա գյուղ գալուց առաջ ինձ չեմ էլ հիշում ով էր, հուշեց, որ այստեղ մի փայտագործ, քանդակագործ կա, անունը չէր հիշում, բայց հարց փորձով իմացա, ասացի Սամվել ու ցույց տվեցին, որ Սամվելենց տունը սա է։ Սամվելին մտենք տեսնենք, ամեն դեպքում արդը արվեստագործ է։ Սամվել, բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ եմ, ապրես։ Ասում եմ, գյուղում արվեստագործել ունենք, էլի փայտագործ, քանդակագործ, հա։ Էլի կա։ Չէ, ուրիշ տեղից եմ լսել, էլի կա։ Բայց որից։ Ուրիշ գյուղում են ասել, հա։ Գյուղում էլ նկարիչ ունեք, հա։ Մեր հարևանի հարսը լավ երկում է։ Հա, մի խոսքով արվեստա գետներ կա։ Կանտեղը լավ է, ոչ։ Հա, գյուղի այս թաղամասը։ Հա, կանտեղը։ Այդ դու գյումրվա բարբարով եք խոսում, հա։ Հա, լեննականց։ Ես ասում եմ գյումրվա, դուք ասում եք լեննականցի, Լենինն ում շուններ։ Չէ, դի Լեն բարից է վարդ։ Է, էլի սկսվեց ախր շատ, Լեն շատ եք է խոսում։ Հա, հենց է։ Հա, հենց է, պես։ Լեն, սի, Լեն, պես։ Ձեր արվեստանց է որտեղ։ Տանը, ստեղ տանը շն։ Գործեր ունեք տանը։ Հայս մի շատ բան կա, այսա բերեմ։ Բերեք, բերեք ու նաև Սամվելին հետո կարծեմ, թե այդ ոնց ստացվեց, որ Լեն քաղաքից կամ Գյումրուց արվեստագետը եկավ, հասավ մի գյուղ, որ Արմավիրի մարզում է ու փառահեղ անուն ունի կամ ուժեղ անուն ունի կամ տարօրինակ անուն ունի, ինչ ուզում եք դրեք, կոչվում է օֆիցիալ գյուղը Շամյանի թրշնաֆաբրիկա։ Հիմա կասեք շատ եմ ասում, այո, շատ եմ ասում, որ գյուղի անունը փոխվի, այս ինչ բերեց Սամվելը։ Լա, բերստեղ էլ նստենք Սամվել, հա։ Այսօր շատ եմ ման եկել մի քիչ։ Հա։ Ասում եմ, վերնիսաժում եք վաճառում ձեր գործերը։ Նստեք։ Ընդ որում հասկացա, որ աշխատում եք կամ ռուս, կամ այլ երկրներից եկած զբոսաշրջիկների վրա, որովհետև գրված է ռուսնայա ռաբոտա և հենդմեյդ։ Այսինքն ձերքի աշխատանք։ Հա։ Օրինակ սա ինչքան է վաճառում այս խաչը։ 6000-ով։ 4-ով տալիս ենք։ 4-ով տալիս եք, 6-ով խանութում եմ վաճառում, այդ խանութը որտեղ է։ Մայրաթորի գրատունն է։ Որտեղ։ Մայրաթորի Էշմիածնում։ Ա, Մայրաթորի, հասկացա։ Եղած կլինեմ, իհարկե, սա ինչքան է վաճառում։ 7-ով տալիս ենք, 12-ով վաճառում իրանք։ Ամսական քանի՞ է ցենց խաչեք սարքում։ Դե որ վաճառը օրը մի հատ կարելի է, եթե վաճառը։ Օրը մի հատ ցենց խաչ կարող է։ Հա, դա առավոտից իրիկ։ Եթե ձերքի աշխատանք է, թե համակարգչով եք անում, հետո երկու բան անում, գիտեք, հիմա ձևեր են կան, չէ՞։ Հա, հա, ո՞նց։ Սա զարդա տուփ է։ Այս սա ավելի թանկ գործ է, այս Երևանի Լենին պապիկի պատվանդանը հիշեցի, Լեննական ասիկ, դրա համար ասում եմ, նմանա դրան, հա։ Հայկական նախշեր են, դեր ասես։ Կարող է։ Այս հատ թանկ գործ կլինի, չէ՞։ Հա։ Մի 50,000, 40-60-ով ծախում են։ Այո, այսինքն ես շապատվա 10 օրվա գործ։ Ես ոնես որ ասացի 50,000, ոնես շատ հեռու չէ, էլի։ Մոտավորապես։ Բայց պարզում եմ, որ կարող ենք նաև գնահատել արվեստի գործերը, չէ՞, լավն է։ Բարեկամներ, այս Զովասուն անկյունից էլ թերևս պիտի ավարտենք մեր այսօրվա թողարկումը։ Մենք ձեզ հետ միասին Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզում էինք, Վաղարշապատի տարածաշրջանում, Վաղարշապատ քաղաքից, երբ գնում ենք Աշտարակ քաղաքի ուղությամբ այդ թևի վրա, մենք այստեղ էլի նկարաններ կանենք, գիտեք, տարբեր մարզերով, տարբեր օրերի լինում ենք, էլի հարևան գյուղերին էլ կայցելենք, մարդկանց հետ կհանդիպենք, մարդկանց հետ, ովքեր ապրում, աշխատում, առարում են հենց երկիր հայրենիում։
Մեր երկիրը աշխարհի ամենալավ երկիրն է, սա մեզ համար եմ ասում եւ մեր բոլորի անունից եմ ասում։ Եկեք միասին ուժեղացնենք, ուշենացնենք մեր երկիրը ու ավելի վստահ ասենք, որ մեր երկիրը երկիր է։ Ձեզ հետ կհանդիպենք հաջորդ կիրակի։